Վարպետը այսպիսի յուրահատուկ ձևով կառուցել է այս աղբյուրը։ Մոսկուպատա պատերի նման է։ Գյուղը 4 անգամ փոխել է իր տեղը, 5 անգամ էլ անվանումը։ Շանակշին Մաչտաստանքը կա։ Հենց այստեղ է ծնվել ու մեծացել մեծ Ղարաբաղցին։ Ձելնը վկախոզաշերի։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք բացահայտել Արցախը իր ամենագեղեցիկ վայրերով։ Երա, ես ինչ փասոնի շեյ ես կեցալեստի։ Սասուն, դու ընդհանրապես նորաձևությունից ոչից, ինչ որ բան հասկանում ես։ Ես հասկանում եմ, բայց կախոզաշեն հասկանանն այդքանը։ Մի անհանգստացիր, կախոզաշենը մեր ամենազարգացած համայնքներից է։ Էլա մաշտա ես շինացի դուսեկը։ Ինչպես տեսնում ես։ Դե վտի աշխորտ։ Վներնես մոդնինի էշենը, կինանք շինամաչ տստանք դե իշկա։ Գնացի։ Վերասը մսասը մս։ Գնացի։ Գնաց։ Կեցինք դի, հը։ Մենք ասում ես։ Չնայց դու եվ մորադիս։ Հասիս տիշտի ղս կինամ։ Եր պիծյած կացանը։ Բիե քինանք շենը։ Ես քինամ շինա մաչը, տեսնամ հուկա, հուչկա, մին երկու պենչարի մին դետը դը։ Դու էլ շենա ու միատ շորտո, շենը մասի մին երկու լապեն ասը։ Կարծում եմ մի երկու բանով չենք սահմանապակվի, որովհետև առաջին հայացքից կողոզաշենը բավականին առեղծվածային ու հետաքրքիր թված։ Ես քեց է շինա մաչ։ Գնացինք։ Գյուղում մի քանի քայլ անելուց հետո կոլխոզաշենի մասին ունեցած բոլոր կարծրատիպերս հոդս ցնդեցին։ Պատրաստվում էին բացահայտել գյուղի ամեն մի անկյունը, սակայն ինչ շրջապատող հեքիաթային բնությունը միանգամից ուշադրությունը շեղեց։ Կոլխոզաշենն Արցախի հնագույն և հարուստ պատմություն ունեցող բնակավայրերից է։ Ավանդության համաձայն գյուղը 4 անգամ փոխել է իր տեղը, 5 անգամ էլ անվանումը։ Քարամեջ, Բրետես Կամպերիտես, Արփադյուս, Մաշադիշեն, Կոխոզաշեն։ Քարամեջ ըստ որոշ ուսումնասիրողների հայտնի է դեռևս վաղ միջնադարից։ 13-րդ դարի առաջին կեսին մոնղոլական արշավանքների պատճառով գյուղացիները լքել են գյուղը։ Այնուհետև մի քանի դար հետո Քարամեջից ծագումով Բաբան, որն իրեն Մելիքեր կոչում, այս ու այն կողմ ծրված գյուղացիներին հավաքում է եւ մի նոր բնակավայր հիմնադրում, որն էլ անվանակոչում է Բրետես։ Բրետես, որովհետեւ բրուտանոցներ շատ կային գյուղում։ Արևի շողերի ներքո խաղաղ երկնքի ֆոնին կանաչապատ շուրջ բոլորը ալեկոծվող ծովի էր նման, որտեղ երևակայությունը քեզ մերթ խորասուզում էր այդ խենթացնող տեսարանի մեջ, մերթ միաձուլում չնաշխարիկ բնությանը, լիցքաթափում ու միաժամանակ լիցքավորում է կոխոզաշենի բնությունը։ Thank you.
Ինչ պատեր են տերել։ Ո՞։ Տոսնա շտղան եմ պերել, տիրել։ Այ, մած մած քարերը։ Սա ձեր քավ։ Մած մած քարեր դես։ Մոշկու պատա պատերի նմանա։ Նույն քարն էլ է հանցա։ Նաղ-նաղ ճանապարհն է, շենես է, առաջ մաշինի պենի ճանապարհ չլալ։ Քարալըն, ծխ չտարնա, բոլ ալի, ես պրոստանցա մի խրիկ մատմած քարերին քարալ։ Է, ժղորդ, քանի որ սոր են օտել խմելը կավուչ, լա նաբաթը կերենք, մինես ծակած պենջ է տսնենք ունցը։ Լավ ժողովուրդ, բոլա ինչքան ես ու ես խոսամ, կշանանք շինամա չտստանք ու կա, ինչ ընանան, ինչավ են զբաղված ժողովուրդը։ Ես ասում, տստանք իրանշ տեղեքյա, այն լավ։ Խորհրդային տարիներին կոլտնտեսության զարգացման պիկին գյուղը հայտնի կոմունիստ Մադատ Պետրոսյանի նախաձեռնությամբ անվանակոչվեց ժամանակի ոգուն համահունչ՝ Կոխոզաշեն։ Ինքն էլ առաջին կոխոզը հիմնեց։ Անունն է նույնը մնացել, այդ ժամանակներից գյուղական կյանքը շատ է փոխվել։ Ինչպես կիմանան Կոխոզաշենցիների ու նրանց հավատարիմ բարեկամների միջոցով։ Ծանոթացեք, Աշոտն է։ Աշոտը դասավանդիր Հայաստան ծրագրի շրջանակում է Կոխոզաշեն եկել։ Աշոտ, ինչ կա չկա գյուղում։ Ոյ, գյուղում ամեն ինչ էլ կա, կարևորա թե ինչ ես դու ուզում գտնել գյուղում, որովհետև գյուղը բազմաթիվ հնարավորություններ ունի, պետք է կարողանալ հասկանալ թե ինչն է քեզ հետաքրքիր, ինչն ես ուզում բացահայտել ու Կոխոզաշենը այդ հնարավորություն տալիս է այստեղ, որովհետև շատ բան ունենք բացահայտելու։ Ինչ հետաքրքրեց քեզ։ Ինչ հետաքրքրեց գյուղի պատմությունը, նախ եւ առաջ, որովհետեւ պատմությունը, գյուղի պատմությունը շատ գնում է դեպի 5 դարեր նույնիսկ, ու գյուղի պատմամշակութային արժեքները շատ կարևոր նշանակություն ունեն տարածաշրջանի համար։ Ու բացի դրանից գյուղը ինձ գրավեց նաև իր անվանումով, ինչպես դու նշեցիր, Կոխոզ բառից, որովհետև երբ որ սկզբից եկա գյուղ, բազմաթիվ կարծրատիպեր ունեի, դե Կոխոզաշեն եւ այլն, հա, բայց հիմա գյուղի մասին այլ կարծիք ունեմ, որովհետև ծանոթացել եմ արդեն գյուղի պատմությանն ու մշակույթին։ Ինտերակտիվ երիտասարդություն կա գյուղում։ Փորձում ենք տեղի երիտասարդներին ակտիվացնել, նրանց հետ միասին տարբեր ծրագրեր, արշավներ իրականացնել, գյուղը ճանաչել միասին, որպեսզի նրանք էլ կարողանան իրենց գյուղը ներկայանալի դարձնել, կարելի է այսպես ասել։ Ինչ կա հետաքրքիր գյուղում, խորհուրդ կտաս առաջինը որտեղ գնալու տեսնել։ Ռումեն աղբյուրը, որը ժայռափոր աղբյուր է, Խաչին տակը, որտեղ ունենք 5 գերեզմաններ, նաև շատ հետաքրքիր ինձ համար Կոխոզի ժամանակաշրջանում կառուցված պահեսները, որին մենք գարաժներ ենք անվանում, ու նաև դե դպրոցի իհարկե իմ տունը։ Շատ լավ, դե ժամանակը չենք կորցնում, գնանք մի անգամից բացահայտելու։ Գնացինք։ Գյուղի
հայկականության մասին վկայում են բավականին լավ պահպանված հին գյուղատեղիները, բրոնզեդարյան դամբարանները, խաչքարերն ու պատմաճարտարապետական հուշարձանները։ Այս ամենը ավելի գրավիչ դարձնելու համար կոխոզաշենցիները մտածում են արկածային տուրիզմի մասին։ Գաղափարը կոխոզաշենի երիտասարդներինն է։ Դե արդեն հասկացաք, Աշոտի մատն էլ այստեղ խառն է։ Փորձել են գյուղը ավելի հայտնի դարձնել ու գյուղի անվան հետ կապված կարծրատիպը կոտրել ու միաժամանակ տուրիստների ներհոսք առաջացնել դեպի գյուղ։ Այսինքն մեր գյուղը դարձնել Արցախի տուրիստական կենտրոններից մեկը։ Այս տուրիստական կենտրոն դարձնելու համար կազմակերպել ենք հենց քվեստը, դուք մասնակից եք դառնալու քվեստին ու շնորհավորում եմ ձեզ, որ դուք հենց քվեստի առաջին մասնակիցներն եք։ Քվեստի ժամանակ դուք շրջելու եք գյուղով ու ծանոթանալու եք գյուղի պատմությանը, գյուղի կոլորիտին ու իր մշակույթին։ Կոխոզաշեն ժամանած հյուրերը շտապեցին ծանոթանալ գյուղի տեսարժան վայրերին խաղերի միջոցով։ Իսկ մենք բացահայտելու ենք գյուղը մեր ավանդական դարձած տարբերակով։ Գյուղի շրջակայքում 100-ից ավել աղբյուր կա։ Այս աղբյուրը կոչվում է Հոռոմեն աղբյուր։ Այն բավականին հետաքրքիր պատմություն ունի։ Ասում են, որ կար ժամանակ, որ գյուղում ապրում էր մի աղջիկ, ով մեղմ ասած աչքի չէր ընկնում իր գեղեցկությամբ, բայց փոխարենը շատ հարուստ էր։ Նա հասկանում էր, որ չի ամուսնանալու, ժառանգներ չի ունենալու, սակայն ցանկանում է մի այնպիսի բան անել, որ գյուղացիները միշտ հիշեն իրեն, խոսեն իր մասին։ Եվ նա որոշել է կառուցել այս աղբյուրը։ Նա վարպետին վճարել է ոսկե մետաղադրամներ և վարպետը այսպիսի յուրահատուկ ձևով կառուցել է այս աղբյուրը։ Եթե նկատել եք, նավը ժայռափոր է, ոչ մի շինարարական աշխատանք այստեղ չի կատարվել, փոխարենը վարպետը փորել է ժայռի այս հատվածը և ստացել է այս նավը։ Եվ ի դեպ ասեմ, որ Հոռոմը հասել է իր նպատակին, մինչ օրս էլ գյուղացիները ու գյուղ եկողները խմում են այս զուլալ աղբյուրի ջուրը և օրհնանքով հիշում Հոռոմին։ Ախտեն կախոզ են գարաժնեն աստեղլ է, են երևի նախագեն նիվանա, ախաղու են տնելի, չէ մա չեն խաղու չկա։ Չղոր դե շրիմա չմ ասաց եմ վերի, ոնինք մի հատ կամո ուստակամոն, որ ժեշտան չի է, պիչ ասարկում, խատանգյազ ասարկում, գրիշ այատխում, ժեշտի գործ անըմ, կերանք ասումում վեր ստղեկյակայնը։ Ուստակամո, թողմս կյամ մի ժեշտ ծարիմ, դե կյամ, հմ, կյամ, այս ինձ ասա անժեշտ ու գորտը սանում, բայց տող արդեն կաղտալի պիներ կը, բարյո, անմը սասունա, իմ անմը սեղ կամո, պոտանմը սկարակը, ինչ ա, Հարաբաղմ սկարակը ասում, սկարակ, հա, մենք ես քեզ հուզդիմ իմ,
Ustakamo. Per bir gün çom potanımı beni hiç nasım ustakamo. Ustakamo. Ben kase istiyorum. Piçe sar. Es beni iş piçe pa. Eta iskra gasit ya lali ham su prene patı toksane pul tonu nikena. Ha, tu gasit ya lali rusesh. Stara hang kare arkayın nikena tonu. Çet leyim. Uver azıma tonu nikasını stana ya arnam. Çet. Asta tutup hadi hatı ya. Tutan patı patı atam. Zato anı vedranı nika. Vedranı tamız. Vedra kaser o roka. Vedranı hıtı tamız. Hansu anı verpen ya nika çıyın tinge çıyın. Laf. Mahenk. Asıl strana. Çek kuşçu gati. Biz de tam patam. Strana karik mesav oksakink. Tam patam. Tam patam. Hiç hasta. Sa çay kuşa. Pedi. Ha de ta pedi. Sana verim gortanım. Sana verim gortanım. Sa yesim sarkam. Ha. Nasıl bir yani? Ta düğütünü. Pedem düğütünü. Pedem düğütünü. Հատեն գեզ կապել է։ Դան բաշի սան։ Օֆիցիալի տարեմի 10 կապում ծախում, ինձ դամ դուրբա մուրբա արմում, արմում, հաճան դաս։ Մենը ծախում հենց պատարկ այն տամ ստիլի։ Հա։ Դե հայ իժան պենի ապշնի պատարկ այն տամ։ Հա, լի։ Դե տստամ փիչը պատարկա կտա։ Փիչն էլм տամ դեշացույի։ Լավ։ Ստաստի ինքանը։ Ինչքանա չափս ունցա։ Քաշի։ Ահա։ Տարի քաշի։ Բանը ուտանալու չան։ Տես սիստեմ քանո։ Տվաստին քանո։ Կտրել է տող չթողավը։ Անցապենակ տենիսում կտրոլան լայը եշի։ Չնո։ Քաշստի։ Դասես տաս կարամս կոտորը ձևերը դի։ Որա։ Պետք է մրազես կարամս կոտորը, հա։ Հա, դուք նաեւ լայերան ինչ անում դա։ Մուքսա ձերքնես կտորում ենք։ Իշտ մկրատը փղճացնում աչ, է։ Հոպա։ Սասես տեր քանան, իշ։ Սաստին քան։ Սաստին քան։ Սաստին քան։ Այդ խորդումը դա պենե է տուրը։ Ոնց է այն ուստայը բարի պեների ասեսան։ Դասը սայլը ստանում, ամա հետը սալան ինչ անի։ Հա։ Այո։ Այո։ Հասկացինք։ Սեստես մետ խոսք։ Մենք ասում ենք բանցս էս գործեն։ Այդ է կռվայը տլի։ Հապա մի չու կռու։ Այդ է մի չու կռու։ Որից գործեն։ Դե կռվայը տետ չուման ամեն ինչ ան։ Սովախ ամանում, պատում տինում, կրիշեն թում, կոլմը գործում ամանում։ Քիչերա, միչերա, պլակատա, ինձ դամ սցենք։ Բայց կա էլ սխը պատմության դասա դու գործես։ Է, դե վեր վախտ։ Գյումիշ կամ մարդեմ ժերտան ճոցը պաճառա պատմությունների մեջ ընկա։ Գործ
կոխոզաշենից մի փոքր հեռավորության վրա են շինա տխկոչվող հին բնակավայրի մնացորդները՝ Գերեզմանոցն ու Բերիտես կոչվող եկեղեցին։ Իսկ գյուղում պահպանվել է Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Գյուղի կենտրոնական հատվածում գտնվում է Սուրբ Աստվածածին եկեղեցին, այն քարակիր է եւ կառուցվել է 19-րդ դարում։ Եկեղեցու արևմտյան պատին հենված այս խաչքարը բերվել է ամարացից եւ այն համարվում է հայկական քարագործության լավագույն նմուշներից մեկը։ Եկեղեցու այս պատի վրա պահպանվել է նաեւ այսպիսի քար, որի վրա արձանագրություն կա, որ եկեղեցին վերանորոգվել է 1896 թվականին։2007 թվականին այս եկեղեցու բակում կանգնեցվել է այս գեղեցիկ խաչքարը, որի վրա այսպիսի հետաքրքիր արձանագրություն կա։ Մովսես Կաղանկատվացին վկայում է, որ 6-րդ դարում այստեղ քարվեճ, այսինքն քարամեջ գյուղում, մի գիշեր գիշերեց վաճական բարեպաշտ թագավորը։ Սիկը ժամատ հակում, ստա հին չնենք սարքում։ Կոտանալի խաչենդազին կոտ։ Ահ, խաթենգեզին կոտ։ Հինչ որ ես կսալամ, համայալով բանականում նիս կսալ։ Սա ջելնել ասավեր, չէ ինձ վերմի պեն, ասենք ու կարիս ես պեն այստի ասամակ կարին։ Չեց ալ տարալն, վերջի դալնի վաստով, համորսկով բալաստում տարը։ Չեց անք պալատկե չա, ծմորնա, փիչերա ծրով եկած պեն, ահ կտորում։ Ու կար ես փիչ շինի քեր փիչ ապեն, ասամ ես։ Ոչ սկսա շինին է, դելող թորք է։ Հալա փիչ սարկաշ։ Ահ ես շիմպեն, չես տի փիչ վեր, չեք փիչի։ Լուկ էր պենո բայց կա, սարկալ պրծալ նիկը ծալ դե փիչ էր մաս։ Կողքը բատալյոններ ապեն անկան բատներ պեն մչկ։ Սորդը մարդան խարնալ։ Գրաժդանց պիչ է, դի պատանակյուն, ծող պատանակյուն, դի չմիր ու փիչ է։ Ահ ես կսալ տանի հետ գործը։ Հանա էտ են իմը տապովոր, մոր, բորոտն, ալապցեսկի, երնան գարժդանսկի։ Հեր չլել էլ, ամեն ինչ անում լի, չեք հորայճան, հա։ Լավ, մհենք։ Մենք շորտո մորիցալի, շորտո մորիցալի։ Նո, ես ալը մնք, ահ։ Ես ասորը ստում չէ, ստիկ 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 Եստեր չու գործել լավ հենա վերու շունցև տանսկանում, գյում չսենց, կյամ ըն դղան լավ են, դղան ոնց ունողանում, գյում չում են, ինչ ասալ ասում, հա, բարև, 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 ակարդ է սամմը գործ ուրան լապենում, դղան վերանցը կա, ասկա սամ խողան պսար, հա, բարև, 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 Անի, լավ գործ այս, հանց հայատըմ տրլանջ էր չէ տարդամ։ Ու ես չէ։ Հատ է մեզ մանները մի դի քամարդը։ Նյուասկա է։ Հատի, հատի, եմ իմանը տեղ ատմստի։ Հա, բրուժին է, նմլի է տուսում կայլ թողորա, պետք չէ։ Հա, մենք իմանը սարկմս բրուժին, լի։ Hola, hola, tiene.
tine, ce ca orice cavă, ce ca un pah. Foarte, foarte, e tot. Peto. Peto de ala sarcu, ala sarcu și nu. Șoc, pitus goșan. Îmi pitne spahatam, bă, arăscau. Ești mine, hozin că trăiesc hamatele. Pe na nova sa mi-e chesera, ce s-a scăsat că trăiesc cea sau. Ești mine, tarana tagna, la stitor. Mi-e pașita, nu ce ești ca în șoc. Ce a zis că vândă că trebuie e ca un mal născăsat că trebuie. Ce-a zis că am tullu ce-am. Ara tullu la tullu. Ese zaculucă, am mena pânte zaculucă. Tu ce-am zis de chemat acolo? Aia ești ce-am asumă, gheam la alin. Păi de șa că, aia gheam mal năs, mal năs. Uze tate, mal năs gorșan. Ești mine tărana tatmanga, stia, listi țelun, ce se stia. Lav, ora mă îngheram în pute neodorată în inchi. Are însă așa de. De mai, atâta pe nimă, ce de s-a arală să iei? Apoi ce mă rog? După he, tu ce nici în ce oase în căscana. Leua, leua, leua. În ce abei nici am tăi alea ce? Ce, ce? Asi de sărte, iau. Chișini? Ce ți-o stă? Leua, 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 leua. Mete-l stic, he, răsta. Răsta. Ha. Leua, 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 leua. Eee, tina. Ești mini mult ai mate. Leua, leua, leua. Uee, a fost așa. Cochem tre. De peța. Ești la peț. Ești de piciua. Ia ne asum să musurim așa în puceleana. Piciua, le? Să hase. Și ne-a capa el ca pețel ca. Ești tăvă cel că e, da. A, e tavar peță. Ce? A, amărățiune, taci, amărățiune. Amărățiune hărână. În ce asumă? Ea, de horostie, mă. Ես չորսըտ եմ, լի է շորտ եմ. Հատ է ես ամուրում տարայալ է գիտեմ ամուրում է նա։ Ես է, ես տան ուստան կամոն, սերքծ ենք միած սավոք, զելնը վկալ խոզաշենի։ Ապրի, հաջող, միշտ իլավ գործեր անինք, կինանք տսանք իրան հինչ անում։ Գյուղացիներն ասում են, որ հենց այստեղ է ծնվել ու մեծացել մեծ Ղարաբաղցին։ Հայ բանաստեղծ, լրագրող, ԽՍՀՄ գրողների միության անդամ, ԼՂՀ մշակույթի վաստակավոր գործիչ Հրաչյա Բեկլարյանը։ Պարզվում է, հենց այստեղ է ծնվել Ղարաբաղցին երգը։ Սա կոլխոզաշենի միակ տուն թանգարանը չէ, այդ գյուղից է սերում խորհրդային միության հերոս, գեներալ գնդապետ Միքայել Բարսեղավը, որի տուն թանգարանը գյուղում գործում է 1960 թվականից։ Ղարաբաղցին
Իդեպ հայրենական մեծ պատերազմին 225 կոխոզաշենցի է մասնակցել, 106-ը զոհվել է։ Սասուն արդեն մտնում է, մենք մի ողջ օր անցկացրել ենք կոխոզաշենում։ Ինչ ես հասցրել բացահայտել օրվա ընթացքում, ինչն է առավել շատ տպավորել քեզ։ Մեր Ղարաբաղ աշին կնեն համարյա ծաղուր նմանն։ Կոխոզաշենն էլ նույն ձևի, իմ տուրս է եկալ, յուրան շենը պիտի շինի վարի ինի, լավ շենա, յուրան ճանապարհները, յուրան ամեն ինչավ, բայց ինձ ամենաշատը տուր է եկալ կամոն, որտեվ այդ մարդին նոտում գործերալ, Եմ մարդը հունց է իրան, գործը սիրում։ Դու դա մի մոմենտ դու սպրծավ ձեր կծակից, բայց դե դիժեստյան չկա վեր մաննը կտրաշքին։ Եթե կոխոզաշեն ամեն մինը կամոյի նման իրան գործը անը հաճույքավ, ես չեն է համ կծակը, համ կզարգանա ու կտրնա ավելի մոչի։ Ինձ համար այսօր կոտրեց այն կարծրատիպը, որ կոխոզաշենը կոխոզ է, որովհետև ես գյուղում նկատեցի ինտերակտիվ երիտասարդություն, որը փորձում էր նորովի ներկայացնել գյուղը այցելուներին։ Եվ չնայած այսպիսի փոքրիկ գյուղ է, մասշտաբներով փոքրիկ է, բայց շատ գեղեցիկ ու շատ հյուրասեր գյուղ է։ Միակ բացասական բանը, որ նկատել եմ, այն է, որ երեխաները շատ քիչ էին։ Ու չգիտեմ դեռ ինչքան կապրի գյուղը, բայց այն պայման այս գյուղը գալ ու վայելել է պետք, հասցրեք այն պայմանը։ Եկա կոլխոզաշենք։